Hello. Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa. Ձմերային, տոնական ողջույններ, իմ փոքրիկ բարեկամներ, եթերում մուլտիկնիկ մանկական ու սուսուղական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերի մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն կերպարները, մեր լավագույն բարեկամները և տեսախցիկի եթերում գտնվող մեր բարի Քերին, ժամապահ Քերին, ով խոստացել է, քանի որ ես ասացի տոնական ողջույններ, որ մեր ամանորյա հաղորդումներին երկար ժամանակ կտա, որպեսզի փոքրիկները նկարեն ձմեր պապիկի օգնականներին, այլ մուլտիպլիկացիոն կերպարների, դուք դեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները, ռետինների ջնջոցը և սև կախարդական մատիտ պատրաստ պահեք։ Ես գիտեմ դուք այս հերոսին, որ քիչ հետո պետք է նկարենք, շատ եք սիրում, մի փոքր հուշում, այս փոքրիկները էլի թզուկները, բայց սովորական թզուկներ չեն, կախարդական, նրանք շատ շատ են օգնում ձմեր պապին, այսինքն ինչ ենք նկարելու, ինչ, ճիշտ է, ձմեր պապի օգնական էլֆին ենք նկարելու, մենք միասին ստեղծագործելու ենք հենց այն հերոսին, որ երբևիցե ոչ ոք չի նկարել, մեր ձևով, պատրաստ եք, ուղակի վերցնում ենք սև կախարդական մատիտը, ասում ենք կախարդական խոսքը, այլ բուլդը, և նկարում ենք մեր էլֆին։ Դե, եթե հիշում եք մեր այս թզուկների ականջները մի փոքր երկար են, ես երևի թե հենց ականջից էլ սկսեմ նկարելը, լայնատերև ականջ կնկարեմ, ականջին խորություն կտանք, տերևիկի նման է, եթե նկատում եք, այստեղից կոր գծիկ, ու մեր էլֆի գլուխը, խնդրեմ, իմա նկարելու ենք արդեն նրա գլխարկը, այսպես, այսպեսի մի գլխարկ, ծալքերով, էլի պոմպոլիկով կալորիկ, կարող ենք շերտիկների բաժանել, տարբեր գույներով ներկենք, ավելի գունեղ երևա մեր ձմեր պապի օգնական էլֆի գլխարկը։ Եթե պատրաստ եք, հիմա ճակատային մասում մազիկները կնկարենք, կարծես թե Բուրատինոյի մազիկները լինեն, այստեղ մի փոքր մազիթելիկներ կերևան մեր էլֆի, հիմա նկարելու ենք քիթի կսի էլի փոքրիկներ, աչքերը, ժպտացող բերանիկը, որ կարծես թե ինքը գոհ է իր աշխատանքից, քանի որ օգնում է ձմեր պապին, սա քիթիկը, այստեղ նկարելու ենք աչքերը, մեկ, երկու, սևիկները կիսալ ուսնա ձև դեպի ձախ ձեզնից, մյուսը, խնդրեմ, ունքերը շատ մուտիկ, և ժպտացող բերանիկ, դեպի աչ, այսպես մի պատկեր ենք նկարելու, փակագծենք ժպիտը, այստեղ ատամները կերևան էլֆի, ժպտում է, ուրախ է, որ երեխաների խալիքները արդեն պատրաստել է, դասավորել է, ձմեր պապը շուտով պետք է գնա և փոքրիկներին իր նվերը հանձնի, մազիթելիկներ, ատամները այսպես կառանձնացնեմ, շատ լավ է, այդիկները հետո կլորացնենք, այստեղ կարող է մյուս ականջը երևալ, մեր էլֆը պատրաստ է, գլուխը մի փոքր բարդ նկարեցինք, բայց մարմինը, հագուստը շատ դյուրին ձևով ենք նկարելու, այսպես շարֆիկ կամ օձիկ, ինչպես ցանկանում եք, այդպես էլ անվանեք, երկար թե գծիկներ, մեկ, երկու, բաժանում եք երկու մասի, մեկ դեպի աչ, երկու դեպի ձախ, կոճակներ, մեկ, երկու, երեք, գծիկներով, հիմա ձերքերը պետք է նկարենք, կարող ենք ծալված, կարող ենք ուղղակի ուրախացած, որ ավարտել է աշխատանքը և ձմեր պապի առաջադրանքը կատարել, թևիկները կպարզենք դեպի աչ, ձախ, երբ որ դուք նայում եք դեպի աչ, իսկ երբ որ ես կանգնած եմ դեպի ձախ է, բութ մատիկը, մուլտիպլիկացիոն երեք մատիկները, օպա, այստեղ ևս մեկ կոճակ, մյուս ձերքն էլ կպարզենք, դուք կարող եք ծալել, գուցե գործողության մեջ դնեք ձեր հերոսին, թևիկները ավասարը չապ եմ, մի փոքր կարճ է ստացել, այստեղ շերտիկ կանենք, այստեղ նույնպես, հիմա մյուս թաթիկը, բութ մատիկը,
Կարող ենք արդեն ծալված մատիկներ նկարել։ Բրունցք։ Իբրև։ Դե կարող եք այդտեղ հայտնվել խաղալիք։ Այսպիսի մի խաղալիք։ Ասենք դե։ Հիմա ոտքերն ենք նկարելու։ Նկարելու ենք երկար, բարակ ոտքերը։ Այսպես։ Թեքությամբ։ Ներքևի մասը ավելի հաստ։ Շերտիկ։ Եվ կեր քթիկով կարծես թե հայկական տրեխ լինի։ Ուշիկներ։ Մեկ։ Երկու։ Երկարաճիտ գուլպանները շերտիկների կբաժանենք, ինչպես գլխարկը։ Մեր էլֆը պատրաստ է, պետք է նրան ներկենք։ Կարծում եմ երկու գույն շատ լավ կլինի, որ օգտագործենք։ Երեք, բայց համարյա թե երանգներով, մուգ կանաչ, բաց կանաչ և ավելի բաց կանաչ մատիտներով, տեսեք ինչ ենք անելու։ Մինչ դեմքը ներկելը։ Ես գլխարկից սկսեմ։ Առաջի շերտիկը ներկելու եմ մուգ կանաչ։ Էլի պետք է պատկերը ընդգծել, որպեսզի գծիկներից դուրս չգաք։ Մյուսը ավելի բաց կանաչ։ Ավելի երանգով մուգ մյուսից։ Եթե կանաչով չեք ուզում ներկել, սիրելի փոքրիկներ, հոգ չէ, ձեր մուլտիպլիկացիոն կերպարն է, ինչ գույնով ցանկանում եք հենց այդ գույնով էլ ներկեք, գուցե կարմիր հագուստով էլֆ եք նկարելու։ Երկու գծիկ բաց ենք թողնում, նորից մուգ կանաչ մատիտով ներկում հաջորդ շերտիկը։ Բաց կանաչը, ավ շատ բաց կանաչ։ Շերտիկ ներկվում ես, երկու շերտիկ բաց ենք թողնում, էլի բաց կանաչով ենք ներկում։ Ավելի մի փոքր այլ երանգով կանաչը, գլխարկ կավարտի։ Նույն կանաչով նաև գուլպաներն ենք ներկելու, մեկ շերտիկ բաց կթողնենք, բաց կանաչով սկզբից կներկենք, հետո շատ մուգ, արդեն խառնում եմ, ավելի շատ մուգ կանաչով կներկենք մյուս շերտիկները, բայց կարծես թե չտարբերվեց։ Լավ, հիմա մուգ կանաչ մատիտը մեր ձեռքին է, ես օձիկը մուգ կանաչ եմ ներկելու, այսպես մեր էլֆի օձիկը, թևիկների շերտիկները և կոճակները մուգ կանաչ։ Հետո նույն մուգ կանաչ մատիտով ուղակի ընդգծելու եմ, պետ չէր ներկել։ Այսպես ընդգծում եմ բոլոր սև գծիկները, իհարկե վերարկուի կամ հագուստի, ինչպես ուզում եք անվանեք։ Այս սրան օգնության է գալու, սիրելի փոքրիկ բարեկամներ, շատ բաց կանաչ մատիտը, տեսեք ինչ գեղեցիկ, տոնական էլֆի հագուստ ստացանք մենք ձեզ հետ միասին, շատ դյուրին ձևով, առանց չարչարվելու։ Ձմեր պապի օգնականը կարծես թե գունեղ է դառնում։ Շերտիկը կոշիկների վերևի հատվածը բաց կանաչ մատիտով կներկենք, կլորիկները նույնպես, ամբողջությամբ կոշիկը արդեն կներկենք սիրելի փոքրիկներ մուգ կանաչ մատիտով։ Եթե սպիտակ մասեր մնա, իբրև փայլիկ, կարող եք այն օգտագործել։ Ավարտում ենք, քեռի ինչքան ժամանակ ունենք, դեռ լիքը ժամանակ ունենք, 5 րոպե ժամանակ ունենք, առանց շտապելու կարող ենք ներկել։ Կոշիկները ավարտեցինք, հիմա անցնենք դեմքին, նարնջագույն մատիտն ենք վերցնելու, տեսեք, մազերը պետք է առանձնացնենք, դրսից ընդգծելով ականջները, խորություն տալ ականջներին, ամբողջությամբ չենք ներկի, սիրելի փոքրիկ բարեկամներ, քանի որ մեզ վերջում պետք է օգնության գա դեղին մատիտը, ամենակախարդական մատիտը, հիմա այտերը ես այսպես կընդգծեմ, շրթունքը ուղակի կընդգծեմ, քիթիկը կկլորացնենք, ձախ այտը, կարծես թե լավ է, անցնում ենք թաթիկներին, ներքևի հատվածից ենք ներկում մատիկները, որպեսզի կլորանան, բռունցքը կներկենք, մատիկները ներքևի հատվածից, իսկ հիմա մեզ օգնության կգա մուգ դեղին մատիտը, այսպես, տեսեք, հերոսը գնալով ավելի է գեղեցկանում,
ծմեր պապի օգնականը մեզ մոտ արդեն պատրաստ է մի քանի գույներ, մի քանի լրացումներ եւ վերջ։ Կարմիր մատիտն է մեզ օգնության գալու, ինչու, որպեսզի ներկենք, ապրեք, լեզուն։ Լեզուն կարմիր ենք ներկելու, այ այսպես։ Ուզում եմ մազերն էլ կարմիր ներկել, քանի որ այն մուլտիպլիկացիոն կերպար է գունեղ լինելու համար։ Այ այսպես։ Տեսեք ինչ հետաքրքիր էլֆ սովորեցինք նկարել սիրելի փոքրիկներ, որը հետո կախարդական խոսքով պետք է կենթանանա եւ օգնի ձմեր պապին։ Եղևնու այս խաղալիքն էլ կարմիր ներկենք, դեղին մատիտով երանգավորենք։ Էլֆին կարող եք սիրելի փոքրիկներ նկարել դրսում կամ ձմեր պապիկի խրճիթում, ինչպես ցանկանում եք։ Ուղղակի ես, քանի որ մենք շտապում ենք, շատ քիչ ժամանակ է մնացել, որպեսզի գնանք մուլտաշխարհ, ես մեր էլֆին կապույտ մատիտով սպիտակ թղթիկից ուղղակի կառանձնացնեմ, այ այսպես։ Դուք սրա փոխարեն սիրելի փոքրիկներ կարող եք նկարել այն, ինչ ցանկանում եք։ Գուցե տնակում է գտնվում ձմեր պապի։ Ինչև գծիկը մուկ կապույտ մատիտով կներկենք։ Ամենակարևորը, դյուրին ձևով նկարեցինք սիրելի փոքրիկներ։ Հիմա ես ստվեր կտամ ոտքերին։ Լավ է։ Իս ներքևի հատված կամ բաց կապույտով կամ այլ երանգով պետք է ուղղակի թմբիկներ ընդգծել։ Սպիտակ ուղղակի ճնշում ենք։ Սա էլ կարող է դառնալ մի գեղեցիկ բացիկի կազմ ուղղակի վերևի հատվածում գրել շնորհավոր նոր տարի եւ այլ եւ այլ։ Ահա, սիրելի փոքրիկ բարեկամներ, ձմեր պապի օգնական մեր իսկ կողմից ստեղծված այս նոր կերպարը պատրաստ է։ Էլֆը, ձմեր պապի օգնական թզուկը, ստացվեց, շատ լավ է, որ ստացվեց։ Կարծում եմ դուք ձեր մանկական երևակայությամբ կստեղծագործեք, նոր բաներ կնկարեք եւ այդ բնության մեջ կամ նկարի մեջ կհայտնվի հենց այս գեղեցիկ էլֆը։ Ողջույն էլֆ։ Ժամանակն է ուղղակի հրաժեշտի։ Պետք է հիշեցնեմ մեր հասցեն ու նաեւ հիշեցնեմ, որ սիրելի փոքրիկներ, եթե ցանկանում եք մեր հաղորդումները մեկ օր շուտ դիտել, ապա բաժանորդագրվեք Մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Իսկ որպեսզի ձեր նամակները հասնիք հեռի Մուլտիկնիկին, ուրբաթորը ընթերցենք, հիշեցնեմ մեր հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Մուլտիկնիկ հաղորդմանը։ Այսքանը։ Ժամապահ հեռին ձմեր պապի օգնական էլֆը, մուլտաշխարի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամները եւ ձեզ շատ սիրող Քերի Մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ։ Հանդիպելու ենք, որպեսզի նորից նոր մուլտիպլիկացիոն կերպար նկարենք։ Գուցե ձեր շատ սիրելի ձմեր պապին։ Ալբուլդա։ Yes,